Գրամատզայնը տրվում է դրշապատության անդամ Տիգրան Գալստյան։ Բարձրության հարգարժան նախագահություն, հարգելի պատվիրակներ, հարգելի ներկաներ, ողջունում եմ բոլորին։ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտի կառուցվածքն ու առկա խճանկարը հստակ արտացոլում են այն բոլոր անբարենպաստ պայմանները, որտեղ պետք է որ իրականանային պետական շինության ու երկրի զորեղացմանը միտված տեսլականներ եւ հայեցակարգեր։ Անձայն աչքով անգամ հնարավոր է նկատել, որ մեր երկրում քաղաքական հաստատուն կամք եւ կեցված, քաղաքական անպատասխան հասունություն եւ անպատասխան գրագիտություն ունեցող թե անձանց, թե քաղաքական սուբյեկտների եւ միավորների խիստ ծով կա։ Այսինքն քաղաքական դաշտը այլ բառերով մեկնաբանելով կարելի ասել ամայացված է։ Մեր հանրապետության բոլոր իշխանություններն էլ բազ է, իրենց ղեկավարման, կառավարման տարիների խորությանը գրեթե ոչինչ չեն արել, այլ ընդհակառակը, նրանք կարևորել են եւ սերվել են իրենց ղեկավարման տարիների երկարության հետ։ Դե պարզ է, բոլոր ժամանակներում էլ բոլոր իշխանություններին հատուկ է եղել իշխելու եւ սպասարկվելու մասին պատկերացումները չարաշահելը։ Դե պարզ է, դա նրանց պետք է մաքուր ոգի պես։ Սակայն այդ դիտարկումը կարելի է կիրառել նաեւ ընդհանրապես մարդկության վրա։ Չէ՞ որ այն անհատները շատն են նրանք, կան անհատներ, որոնք փորձում են անգամ շուն պահել, որպեսզի կարողանան նրանց վրա բարկանալ։ Այդ դեպքում իհարկե առանց դիմացինի պատասխանելու իրավունքի։ Մեր իշխանությունների մոտ ամենաբարդ ու ամենաանըմբռնելի հատվածը կարծում եմ հետևյալն է։ Նրանք վերջի վերջո ամեն կերպ պետք է ընկալեն, որ իրենք կան այնքանով, որքանով որ իրենց դրսևորում են։ Իսկ նրանք իրենից պետք է ներկայացնեն ոչ այլ ինչ, քան բարեկեցության մակարդակի բարձրացմանն ու մեր երկրի անվտանգությանը միտված համալիր քայլերի ամբողջականությունը։ Մեր հանրապետությունում երկար ժամանակ է, ինչ քաղաքական դաշտում գործող սուբյեկտները իրենց դիրքորոշման անհրաժեշտությունը հստակեցնում են։ Ինչպես հայտնի այդ հանգամանքը կապված է սույն թվականի դեկտեմբերի 6-ին տեղի ունեցող հանրաքվեով սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ։ Սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ ցույց են տվել առանց բացառության քաղաքական դաշտում գործող գրեթե բոլոր քաղաքական միավորները։ Քաղաքական իրողությունը մեր օրերում, որ իրենից ներկայացնում են դիլեմա, դեպի իրեն է առիթներ թե քաղաքականության հաշվին ապրող քաղաքական գործիչներին եւ թե քաղաքականության համար ապրողներին։ Այստեղ մի փոքր դիտարկում։ Քաղաքական միավորը, ով իրեն ողջորել է որպես երկրի ապագայի կերտման տեսլականով մտահոգ քաղաքական խումբ միավոր, ես չեմ հասկանում, թե ինչպես կարելի է վերաբերում ցույց տալ սահմանադրական բարեփոխումների գործընթացին եւ ընդհանրապես այս իրողություններին, ինչին մենք ներկա գտնվում ենք։ Նշան կուսակցությունը եւ նախորդ տարիների եւ իր տասնամյակին նվիրված համագումարի ընթացքում բազմիցս բարձրաձայնել է համագործակցային գաղափարախոսության կարեւորության, այդ գաղափարախոսությունը կուսակցության անդամների կենսակերպում ամրագրելու անփոխարինելիության եւ խիստ անհրաժեշտության մասին։ Համագործակցությունը քարոզվում է մեր կուսակցության ճանապարհին հանդիպող գրեթե բոլոր բնակավարներում, կյանքի բոլոր կենսոլորտներում։ Մենք հանրաժամ կուսակցությունը գտնում է, որ ցանկացած խնդիր մրցակցության եւ հակամարտության լուծելու փորձերը տապալվելու են։ Եվ հայ ժողովուրդը հարատևում է ոչ թե այն պատճառով, որ իր ազգակիցների միշտվար զանգվածի արյան մեջ պարզապես մտածել խնդիրներն ու պրոբլեմները լուծել մրցակցության շնորհիվ, այլ հայությունը հարատևում է այն գաղափարախոսության շնորհիվ, որ ազգակիցների մի մասը կարողացել է համագործակցել, փող լրացնել, գնացել է փող զիջումների եւ կարողացել է փող գործողության շնորհիվ իր գաղափարները իրականություն դարձնել։ Ես համանadrության նորացված տարբերակի մեջ ճիշտ ասած մենք նկատել ենք այդ ծերմերն ու ծիլերը միտված գաղափարախոսությանը, վերանշված համագործակցային գաղափարախոսության մասին է խոսքը։ Ինչի վառ օրինակն է անցումը խորհրդային կառավարչաձևից, որտեղ ըստ այդ մոդելի կուսակցությունները քաղաքական միավորները առանց մեկը մյուսի հետ փող լրացնելու եւ համագործակցելու պարզապես չեն կարող գոյատևել ընդհանրապես։ Սակայն այս ամենով հանդերձ ես ուզում եմ նշել, որ չնայած այդ հանգամանքին մեր դիրքորոշմանը, մեր կուսակցությունը ունի համապատասխան ռեսուրսներ, թե մարդկային, թե մտավոր կարողություններ, որ կարողանա բարեփոխումների նմանակումներ եւ ընդհանրապես նյութական
հավատարմություն հայտնած մարդկանց համապատասխան գործողությամբ և քայլերով իրենց adekvat պահել։ Հժամ կուսակցությունը հետագայում ևս շարունակելու է զորակցությունը ցուցաբերել մեր երկրին Հայաստանի Հանրապետության անվտանգությանը և անվտանգության ամրությանը միտված յուրաքանչյուր ողջախոհ և ողջամիտ նախաձեռնություն։ Մեր հանրությունը ոչ թե տեսել համախմբված, միավորված Հայաստանի Հանրապետության մասին պատկերացումներ, խոհափիլիսոփայական մտորումներ, այլ ապրել և տեսնել այդ միավորված, համախմբված և զորեղ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ վերջում ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր ներկաներին, մեր դիրքորոշման հետ ծանոթանալու, հուսով եմ մեր մտահոգությունները կիսելու և այս րոպեները պարզապես մեր հետ անցկացնելու համար։ Շնորհակալ եմ, Աստված բոլորիս պահապան։